Ես այդ հարցազրույցը նայել եմ եւ որևէ նոր բան այնտեղ չեմ տեսել։ Խանդանյան, նոր բան այն է, որ Ադրբեջանը Բաքուն, կներեք, Հայաստանին է մեղադրում բանակցությունները տապալելու եւ իր քայլերով, սադրիչ քայլերով պատերազմ հրահրելու համար եւ Բայրամովը փակագծեր է բացում, որ իրենք մի փաստաթուղթ են պատրաստել այդ սադրիչ գործողությունների, որը ներկայացրել են մինչեւ պատերազմը եւ պատերազմից հետո բոլոր արտերկրի դիվանագետներին։ Խոսքը եւ Տոնոյանի նոր պատերազմ, նոր տարածքներ, եւ Նիկոլ Փաշինյանի Արցախը Հայաստանը եւ վերջ հայտարարությունը, եւ Լեռնային Ղարաբաղում համահայկական պատմության մեջ առաջին անգամ համահայկական խաղերի անցկացումը, եւ Տավուշի հուլիսյան մարտերը, որտեղ ադրբեջանցի գեներալ սպանվեց եւ հետո Սարդարապատում բավական մեծ շուքով վարչապետը պարգեւատրեց բոլոր զինծառայողներին։ Այս բոլոր հանգամանքները մատնանշելով նշում են, որ ի վերջո այս ամեն ինչը տարավ բանակցային փուլից Փաշինյանի հրաժարվելու եւ պատերազմ հրահրելու։ Սրա հետ դուք համաձայն եք։ Այս համաձայն չեմ, որովհետև Հայաստանը ելքեր էր փնտրում հակամարտությունը խաղաղ կարգավորելու համար, բայց նաև ակնհայտ էր, որ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի եւ բնական է, որ պատերազմի պատրաստվող երկիրը հիմա պետք է այդ որը տարբեր փաստարկներով արդարացնի իր ռազմական գործողությունները, ռազմական ագրեսիան։ Շատ հետաքրքիր զուգադիպությամբ նաև նույն փաստարկներով Հայաստանի Հանրապետությանը մեղադրում էր նաև Ռոբերտ Քոչարյանը իր վերջին տված ասուլիսում, այդ զուգադիպությունը եւս եւ Սերժ Սարգսյանը եւս, այդ զուգադիպությունը եւս ցանկանում եմ ձեր ուշադրությանը հրավիրել, որ ըստ էության Ադրբեջանի պետական գործիչները, քաղաքական գործիչները եւ Հայաստանի նախկին նախագահները նույն մեղադրանքներն են հնչեցնում Հայաստանի Հանրապետությանը, ինչը Բայց այդ քայլերը չէին կարող, բայց այդ փաստարկների համաձայն չեք, պարոն Խանդանյան, կոնկրետ փաստարկներ։ Հայաստանի Հանրապետությունը, կրկնում եմ, այդ տարիներին, երկու տարիներին, հա, ըստ էության փորձում էր դուրս գալ այն իրավիճակից, որը չհանգեցնի ռազմական հակամարտության, պատերազմի, Հրաժարվել է բանակցություններից, օրինակ, ինչպես չի հրաժարվել բանակցություններից, բնականաբար չի հրաժարվել բանակցություններից, ուղղակի նաև 2019-ի առաջարկներից հրաժարվել է։ Նաև ակնհայտորեն այդ բանակցությունների բովանդակության համար շատ փոքր տարածք է եղել Հայաստանի Հանրապետության համար, որովհետև շուրջ 20 տարի բանակցային այնպիսի ճարտարապետություն էր հյուսվել եւ Հայաստանում դրա այնպիսի հակառակ պատկերն է ներկայացվել, որ բարդ էր այդ փոքր տարածքի մեջ մանևրել եւ դրան զուգահեռ նաև ուժերի բալանսն էր կտրուկ փոխվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, ինչը բարդացնում էր Հայաստանի։ Խանդանյան, ինչի մասին նշում է եւ Սերժ Սարգսյանը եւ երկրորդ նախագահը։ Ես Հայաստանը փորձել է բանակցել իրավիճակի վերաբերյալ, ինչ մնացած ամեն ինչի մասին, ինչպես նշվել է, դրանք կհրապարակվեն։ Դեռ կան եք անում։ Ես չգիտեմ, դա կառավարության տիրույթում է եւ ինչպես խոստացվել է, մինչեւ տարեվերջ կհրապարակվեն։ Երբ են բանակցությունները շարունակվել, պարոն Խանդանյան, երբ որ պահից դադարեցին բանակցությունները, ինչի մասին խոսում ադրբեջանական կողմը։ Դուք գիտեք բոլոր հանդիպումների մասին այդ ընթացքում որ տեղի են ունեցել, այսինքն ամիս ամսաթվերով չեմ կարող ասել, բայց 18-19 թվականներին տեղի են ունեցել հանդիպումներ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև եւ այդ բանակցությունները ես օր ամսաթվով չեմ կարող ասել, բայց դե մինչեւ 2020 թվի, մինչեւ պատերազմի սկսվելը ակնհայտորեն կար բանակցային գործընթաց, դրա արդյունավետության մասին արդեն գնահատականները տարբեր են։ Երբ որ Փաշինյանն ասում էր զրոյական կետից եմ սկսում, այդ ժամանակ կանգնել էր արդեն բանակցությունները, այլևս Ադրբեջանը որևէ ձևով Հայաստանը կրկին նշում եմ, որ տվյալ իրավիճակում բանակցային այդպիսի ժառանգության պայմաններում փորձում էր ելքեր գտնել, որպեսզի բանակցությունները շարունակվեն եւ ելքերից մեկն էր դա, ինքը հասկացել էր, որ որևէ տարբերակ այլևս չկա, պետք է զրոյից սկսել։ Դե ակնհայտորեն այո, որովհետև այն կար բանակցային ժառանգություն եւ բանակցային տրամաբանություն, որը բերել եւ կանգնեցրել էին այդ բանակցությունները, ինչպես 18 թվին Սերժ Սարգսյանն էր ասել, եւ բայց դրա զուգահեռ կար նաեւ շատ տարբերվող, կտրուկ տարբերվող հանրային ընկալում եւ Հայաստանի խնդիրներ, որպեսզի այդ բանակցություններն ու հանրային ընկալումները փոքրինչ մոտեցնել իրեն։ Ինչը բայց ազնիվ չէ լինի, որ Նիկոլ Փաշինյանը հանրությանը ներկայացնել, որ այսպիսի առաջարկներ է այդ մասին շատ երկար է խոսվել, այդ մասին շատ է խոսվել, արդեն քանի տարի այդ հարցը տալիս եք, ասում ենք, որ Դե որը կար անհնարինություն։ Արցախի ճակատագիրը չասացիք հայկական կողմը 19-ի նոր առաջարկները, որոնց մասին խոսում են բոլորը, մերժել է հայկական կողմը, թե դրանք քննարկել։ Իրականությունը որտեղ է, գուցե դուք իշխանության տեսակետը ներկայացնեք։ Քննարկվել են իհարկե այդ փաստաթղթերը, բայց արդյունքում որևէ, այսինքն արդյունք չի եղել, հա, այդ Այսինքն մերժում եղել է հայկական կողմից։ Ես չեմ կարող բան անել, հա, ես չեմ կարծում, որ Հայաստանը այդպես մերժման նամակ է ուղարկել։ Պարոն Խանդանյան, անկլավների հետ վերադարձի հետ կապված եւ Նիկոլ Փաշինյանը ասում է Արցախաշենը պետք է վերադարձնենք, բայց մենք Ադրբեջանից չենք տեսնում երբևէ որ խոսի փոխանակման մասին, այլ միայն պահանջներ են ներկայացվում, որ պետք է Հայաստանը վերադարձնի այդ 4 անկլավները։ Հիմա դուք վտանգ չեք տեսնում, որ Ադրբեջանը պատրաստ չէ փոխանակման։ Այդ անկլավների հարցը, հարգելի գործընկերներ, բազմիցս է քննարկվել, կա այդպիսի հարց, եւ դա պետք է հասցեագրվի սահմանազատման գործընթացի շրջանակներում, այսինքն այդտեղ որևէ թաքցնելու բանի թեմա չկա, այսինքն փոխանակման հարց այս փուլում, փոխանակման հարց այս փուլում չի կարող լինել, որովհետեւ նախ պետք է անկլավները սահմանազատվեն, թե երբ կսահմանազատվեն, դա հայտնի չէ, որովհետեւ սահմանազատման գործընթացը դեռ պիտի շարունակվի ու ինչ որ տրամաբանություն կա այդ սահմանազատման գործընթացում։ Հիմա, բայց որ դուք անընդհատ հարցեր եք տալիս, ես չեմ կարողանում ամբողջ բովանդակությունը ներկայացնել ձեզ։ Սահմանազատման գործընթացը պետք է շարունակվի եւ սահմանազատման գործընթացի որևէ փուլում, ես չգիտեմ, մեջտեղում, վերջում թե որ, պետք է նաև անդրադարձ կատարվի անկլավների հարցին։ Պետք է կնքվի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ սահմանազատման գործընթացի բոլոր արձանագրությունների հաստատումից հետո պետք է կնքվի պետական սահմանի մասին պայմանագիր Հայաստանի եւ այդ պայմանագիրը պետք է վավերացվի, պետք է տեղի ունենա սահմանագծման աշխատանքներ։ Հետո արդեն Հայաստան եւ Ադրբեջանը կորոշեն, թե ինչպես են անկլավների թեմային անդրադառնում։ Եթե հանկարծ որևէ սցենարով, եթե հանկարծ որևէ սցենարով որոշվի, որ պետք է Հայաստան եւ Ադրբեջանը տարածքներով փոխանակվեն, այդ հարցը Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն չի կարող տեղի ունենալ առանց հանրաքվեի։ Դրա համար պետք է հանրաքվե տեղի ունենա, այսինքն Հայաստանի կառավարությունը չի կարող որոշի, որ իշխանությունները սպասում էին իրավական հիմքեր, սկզբում ասում էին, որ չկան անկլավներ, հետո ասացին, որ կան, պետք է ներկայացվեն իրավական հիմքեր։ Վերջում ներկայացվել Սահմանազատման հանձնաժողովների աշխատանքներում պետք է ներկայացվեն այդ հիմքերը եւ որ բան։ Հիմա, եթե գիտեք, վերջերս ամենավերջին հանդիպումը տեղի ունեցել սեպտեմբեր ամսին, որը այլ բովանդակություն ուներ, 3P հա շրջանակներում սահմանային այդ հատվածների։ Ես ենթադրում եմ, որ հետագա հանդիպումների ընթացքում այդ հարցը նաև սահմանազատման հանձնաժողովների միջև կքննարկվի, այսինքն դա մի հարց է, որը ամբողջությամբ այդ հանձնաժողովների տիրույթում է, այստեղ ինչ որ քաղաքական, աշխարհաքաղաքական հատկապես բովանդակություն Ես տեղյակ չեմ։ Երբ որ հետահայաց նայում եք, արդյոք ճիշտ էր այդ հայտարարությունները, որոնց մասին ես քիչ առաջ նշեցի, որ Արցախը Հայաստան է, եւ վերջ, երբ որ հետահայաց եք նայում, արդյոք ճիշտ էր ասել, որ գնացեք եւ Լեռնային Ղարաբաղի հետ բանակցեք, ինչը Ադրբեջանը ընկալել է որպես բանակցությունների ավարտ, բազմամյա բանակցությունների ավարտ, տապալում եւ հետեւաբար այդ թեման ոնց որ մանրամասն անդրադարձանք, այդ թեման այնքան երկար ենք խոսել, վարչապետը այնքան մանրամասն է խոսել այն հայրենասիրության մոդելի մասին, այդ հայրենասիրության մոդելից բխող հայտարարությունների մասին, խոսել է պատասխանատվության մասին, այսինքն անընդհատ այդ թեման, որ մենք բան ենք անում, հա, բերում ենք եւ 2025 թվականին, երբ որ կա բանակցային լրիվ իրավիճակ, դրա հանրային տեղեկատվության օգտակարությունը, երբ որ կառավարությունը ընդունում է, որ եղել են բաց թողումներ, բայց այդ հայտարարությունները, մեկնաբանությունները, բաց թողումները բխել են իրավիճակից, աշխարհաքաղաքական իրավիճակից, Հայաստանի ռազմավարական դիրքից, հնարավորություններից եւ նաեւ այն մթնոլորտից ու վարչապետը ինչպես հաճախ է նշում, հայրենասիրության այն մոդելից, որը մենք բան ենք արել, հա, մեր մեջ ա եղել ու մենք մինչև հիմա Ձև չի լինում, հա, ամեն տարի չի փոխվում, պարոն Խանդանյան, ոնց է լինի, որ մի տարի ՔՊԻ-ների մոտ հայրենասիրության այն մոդելն է, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, հաջորդ տարի այդ մոդելը չկա։ Գիտեք, բանը, կյանքը ինքնահայացման պրոցես է նաև եւ տարբեր կյանքի տարբեր փուլերում մարդիկ եւ իրավիճակներին, շատ տարբեր իրավիճակների եւ իրադարձությունների բախվելով փոխում են հայացքները եւ ճակատագրական իրադարձությունների հետևանքով են սկսում այլ կերպ գնահատել իրավիճակը ու հասկանալ, թե ինչն է եղել սխալ։ Այս մասին խոսակցությունը այնքան մանրամասն է եղել հանրության եւ ձեր հետ, բոլորի հետ, որ կարծում եմ այդ անդադար քննարկվում է, չէ, իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Վստահ լինի, որ ձեր հայրենասիրության մոդելը նորից չի փոխվի։ Իհարկե, այստեղ հարց են տալիս, էլի։ Արարատ լեռը հանել, իրական Հայաստան, մի խոսքով, այդ անգամ այդ քարոզի դեպքում Ադրբեջանը չի, այսպես ասած, չի զսպվում եւ անընդհատ փորձում է ծավալապաշտական նկրտումները, անգամ Ադրբեջանի խորհրդանի պատգամավոր ասում է, եթե Թրամփի ճանապարհը չբացեն, ուժով կվերցնենք։ Այսինքն Հայաստանում էլ ձեր ասած նոր հայրենասիրական մոդելին Ադրբեջանից որևէ այսպես զսպված վերաբերմունք չի լինում։ Ինչպես եք սա բացատրում։ Այս հայրենասիրական մոդելով հնարավոր կլինի, այսպես Հայաստանի Իսկ հնարավոր կլինի կրկին Հայաստանի սահմանները առաջ տալու մոդելով փորձել խաղաղություն հաստատել տարածաշրջանում։ Հայաստանի Հանրապետությունը 29743 կիլոմետր տարածք ունի եւ 29743 կիլոմետր, 29743 կիլոմետր, քառակուսի կիլոմետր տարածք ունի եւ այդ տարածքներից դուրս Հայաստանի Հանրապետությունը հայրենիք չի փնտրում, Հայաստանի քաղաքացիների բարօրությունը եւ մեր ժողովրդավարության զարգացումը Հայաստանի Հանրապետությունը տեսնում է այս տարածքներում։ Պարոն Խանդանյան, որքանով վստահ լինենք, որ մի բան, 2019 թվականի առաջարկի մասին, որ խոսվում է, դուք Այդ հարցին արդեն պատասխանեցի։ Պատասխանատուներից մեկը, ճիշտ եք համարում, որ հանրությունը տեղյակ չէ, ինչ առաջարկի մասին է խոսքը, ասում եք հրապարակ։ Այդ հարցին արդեն պատասխանել էի ու ըստ էության այդ առաջ պահին պետք է հրապարակվեր, որովհետև եթե Եթե բոլոր բանակցային փաստաթղթերը տվյալ պահին հրապարակվեին, որևէ բանակցություն տեղի չէր ունենա։ Իշխանությունը երբեք դրա համար։ Ռոբերտ Քոչարյանն ասում է Նիկոլ Փաշինյանի մեջ այնքան չարություն կա, որ այդ չարությունը չի տեղավորվում իր մեջ, դուրս է գալիս եւ կոնֆլիկտներ է ստեղծում Ռուսաստան եւ Ամերիկա, չգիտեմ, Ամերիկա, Չինաստան։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում։ Ճիշտն ասած, ինչու եք այդքան չար։ Այդ ոնց մեկնաբանեմ, Նարեկ ջան, ասենք դա ինչ ասելու բան է։ Մի հատ կասեք Հայաստանը եւ Չինաստանի եւ Միացյալ Նահանգների միջեւ ինչպիսի կոնֆլիկտ է հրահրել։ Չէ, նա ասում է ոչ թե կոնֆլիկտ է, ասում է, որ ամեն Հայաստանի Հանրապետությունը վարում է բալանսավորման եւ բալանսավորված արտաքին քաղաքականություն եւ մենք հաշվի առնելով մեր աշխարհագրական դիրքը, աշխարհաքաղաքական դերակատարումը փորձում ենք նորմալ հարաբերություններ հաստատել բոլոր կողմերի հետ։ Առաջին հերթին փորձում ենք նորմալ լավացնել մեր տարածաշրջանի երկրների հետ հարաբերությունները, նորմալացնել այն հարաբերությունների հետ, որոնց հետ չունենք հարաբերություններ, եւ նաեւ մեր բոլոր գործընկերների հետ փորձում ենք ունենալ լավ ռազմավարական հարաբերություններ։